3 ՀՀ կառավարությունում տեղի ունեցավ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի Անդրանիկ նիստը։ Խորհրդի անդամներն են վարչապետ Հովիկ Աբրահամյանը, ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը եւ այլք։ Ինչպես է գնահատում խորհրդի առաջին նիստի աշխատանքները։ Չգիտեմ, դա ինձ թվում է լրիվ կապիկություն է։ Ծանոթ չեմ, ճիշտ ասած, աշխատանք չեմ։ Ինձ կառավարությունը չի հետաքրքրում ընդհանրապես։ Չեմ ուզում ասել, որովհետեւ չեմ հավատում։ Մինուս լրիվ մինուս ցավը տանեմ։ Չեմ լսել, որ լսածը լինի կպատասխանեի, բայց բոլորն է վերևից ներքև կոռուպցիաներ են։ Տեղը չեմ նայել ինչ են արել։ Անկեղծ ասած տեղակ չեմ էլ դիտել, որ գնահատեմ, բայց եթե կոռուպցիային է վերաբերում անհավատ։ Լավ եմ վերաբերում, եթե նորմալ ամեն ինչ ընթանա եւ դեմ առնեն, նորմալ։ Դրական միանշանակ։ Հեչ տեղյակ չեմ կներեք։ Հենց իրանք դառան ոչ կոռուպցիոներ, կառավարության անդամները, կոռուպցիան կվերանա։ Կոռուպցիայի դեմ պարքայարով չեն։ Անդիմադիր 4 ուժերի եւ հասարակական կազմակերպությունները ձեռն պահ են մնացել մասնակցելու խորհրդի նիստին։ Կողմ եք այս մոտեցմանը։ Ոչ։ Կարծում եմ այո։ Չէ։ Ճիշտ էլ արեն։ Շատ վատ են արել։ Պետք է պայքարեն, որ վերևից ներքև նորմալ լինի, ձուկը գլխից հոտածա։ Այո։ Միգուցե ճիշտ են արել։ Սխալ են արել։ Նմանատիպ հարցերում եւ կոալիցիոնի ուժերը եւ անդիմադիր ուժերը համախմբված հասնեին մի կարծիքի, ընդհանուր համատեղ մի կարծիքի լինեին եւ ոչ թե անջատ առանձին իմ խորին համոզմամբ եմ դասում։ Եթե կառավարության բոլոր անդամները սկսած վարչապետի կոռուպցիա են բուրգ են սարքել, Հայաստանը թալանում են, նրանք թալանի դեմ չեն պայքարի, որտեղ առաջի թալանչները իրանք են։ Նո, երևի թե իմաց չեն գտել։ Ըստ ես բարձրաստիճան պաշտոնատար անձանցով ձևավորված խորհուրդը կարող է արդյունավետորեն պայքարել կոռուպցիայի դեմ։ Չէ։ Չէ։ Ոչ։ Չեմ կարող ասեմ, որտեղ փորձը պետք է ցույց տա։ Չէ, չեն կարող։ Կասկածներ կան։ Եթե ուզենան կարող են։ Այո։ Ոչ մի վստահություն չկա։ Ոչ մի կաթիլ հավատ։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, այս երկրին Սահակաշվիլի է պետք։ Կոմ եք, որ Հայաստան լինի հակը կոռուպցիոն անկախ մարմին, որն ունի լուրջ լեզակներ պայքարելու կոռուպցիայի դեմ։ Իհարկե կողմ եմ։ Եթե ճիշտ է լինի, հա, եթե ազնվության լինի, ազնվություն մարդկանց մեջ, կարելի է։ Ես կողմ եմ, որ լինի ավելի կոռուպցիոն երկիր, քուրիկ ջան։ Չեմ կարող պատասխանեմ, քանի որ գիտես ինչ, այսօրվա իշխանության համար ոչ ինչ չես կարող ասես։ Պետք է գործ անեմ, որ գործի ծերևը ոչ ինչ չեն անում։ Այո։ Այսօր ես կասկածում եմ, որ կլինի այդպիսի կառույց, կամ կաշխատի, կամ թույլ կտան աշխատի։ Այո։ Չեմ կարծում, որ դա որևէ դրական արդյունք կտա։ Դա իլյուզիայի ոլորտից է։ Դա ձևական սաղ բնույթ է ինձ թվում։ Իրանք իրանց դեմ հոչ են պայքարել։